Բայց հարցը վերելու ազգային ժողովի ես պես օրակարգից հանելու եմ։ Ես չեմ կարծում, որ կապ կա, որովհետև ընդհանրակարգով այդպես պետք է լինի։ Ընդհանրակարգը բանը անցյալ միստին կառավարության հավանությունը ստանալուց հետո չի քննարկվում։ Չի քննարկվում։ Այսինքն ես ինչ-որ բան միտում չեմ տեսնում, դա որովհետև ամեն ինչ գնացել է համաձայն կանոնակարգի մասին ընդհանրակարգերի։ Ներողություն, Սարգսյան Ալիև նախորդ հանդիպումը, իհարկե հանդիպումը որպես այդպեսի չէր, բայց երկուսը միասին գտնվեցին մի դաշտում Ամերիկայում։ Հանդիպման, այսպես ասած, անմիջապես հետո սկսեց հանդիպումը, այս հանդիպումից ինչ կարելի է ասել։ Դե նախ կարծում չի կարելի համեմատել այդ հանդիպումները, նա լրիվ ուրիշ կոնտեքստ ուներ, այնտեղ առաջնային այդ միջուկային անվտանգության բարեկարգումը, որը օգտագործվեց հանդիպումների համար։ Սա լրիվ ուրիշ բան է, սա կարելի ասել անգամ ոչ թե սա կարելի է պատերազմի հետ կապված է, բայց որպես հետևանք։ Սա իրականում արտացոլում է այն փոփոխությունները, որ կատարվել են միջազգային քաղաքացիական մեջ կապված Ղարաբաղի խնդիրը։ Բոլորն հասկանում են, որ բանը շատ պատյունավտանգ է, ընդհանրապես հարավային Կովկասում կամ ավելի լայն տարածաշրջանում, տեսեք ինչ է կարելի ասել, Թուրքիայում, Սիրիայում, Իրաքում, բանը կազմնել, երբ որ նաև այդ հավաքանը մասնակցում են հարգոց հարաբերակցությանը, ցույց է տալիս, որ միջազգային հանրությունը լրջորեն մտահոգված է այս զարգացումներով և փորձում է կատարել վճռական հարաբերակցությանը Ես դա չեմ կարող ասել։ Իրեք ես մեկ-մեկ զարմանում եմ, որ մենք շատ հաճարեղ քաղաքագետներ են, գործակալներ, ովքեր 100%-ով գիտեն, թե ինչ է ենթադրություններով զբաղվել չեմ սիրում։ Քաղաքականությամբ զբաղվելը ենթադրում են զբաղվել ոչ թե ենթադրություններով, ուրվականներով, ցանկություններով, այլ զբաղվել փաստերով և իրողություններով։ Իսկ իսկ մենք այն ընդհանրությունները, որ այսօր ապրիլի 2-ի առաջվա համեմատությամբ Հայաստանի դիրքերը ավելի թուլացած են այս աշխարհում փորձրած դիրքերը։ Ես չեմ ցանկանում նման արտահայտություններ անել և եզրակացություններ անել, եթե դուք ուշադիր հետևում էիք մերքայլերին, ուրեմն կտեսնեք, որ ապրիլի 2-ից սկսած մերքայլերը ուղղված են հենց նրան, որ այդ դիրքերը ուժեղ լինեն և ռազմաճակատում մեր բանակը, մեր պետական իշխանությունը ուժեղ լինի և միջազգային հանրության հետ իր կոնտակտներում և բանակցություններում։ Եվ հիմա ես չեմ ուզում հայտարարություններ անել, որոնք կարող են օգտագործվել հակառակ նպատակով։ Բայց ունենք իրականություն, չէ՞։ Ճիշտ է, բայց ես կրկնեցի, կրկնում եմ, ես չեմ ցանկանում հայտարարություններ անել, որոնք հակառակ կլինեն իմ հռչակված այդ նպատակի, ինչով ես ասեցի հիմա, մենք անում ենք ապրիլի 2-ից։ Օրինակ, ես մի փաստ ասեմ, դուք փաստին դուք ասում եք մեկնաբանը։ Սեր Սարգսյանը ասեց, որ մենք չենք կարող բանակցել, եթե սահմանի զինվոր է դեր։ Սահմանի զինվոր է դեր։ Բայց դուք չեք կարծում, որ այդ հարցը ավելի ճիշտ է ուղղել իշխանության։ Բայց այդ հարցը մեզ չի գրավում, որոշումները մենք չենք ընդունում։ Ես կարծես շարունակում եմ նույն խոսակցությունը, որ սկսեցի այստեղ հարցադրությանը և ասել եմ նույն բանը, որ մենք չենք մեկնաբանում, չենք քննարկում, չենք գնահատում այն քայլերը, որ իշխանությունը անում է ռազմական այս ճգնաժամը կարգավորելու միջոցով, մի դարձ մի դաշտում, թե բանակցությունները։